Ռուսելում կայացել է Նիկոլ Փաշինյանի Միացյալ Նահանգների պետքարտուղար Անթոնի Բլինքենի, Եվրահանձնաժողովի ժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի և Եվրամիության արտաքին և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելի համատեղ մամուլի ասուլիսը։ Ուրսուլա ֆոն դեր Լայենը հայտարարել է, որ Եվրամիությունը առաջիկա 4 տարիների ընթացքում Հայաստանին կտրամադրի 270 միլիոն եվրո դրամաշնոր և ներդրումներ կանեն հատկապես ենթակառուցվածքային նախագծերում։ Վերջինս ողջունել է Հայաստանի կառավարության խաղաղության խաչմերուկ նախագիծը։ Ուրսուլա ֆոն դեր Լայենը հավելել է, որ չեն մոռանում տեղահանված Արցախահայության ծանր վիճակի մասին և ավելի քան 30 միլիոն եվրո էլ տրամադրել են նրանց աջակցելու համար և պատրաստ են ավելին անել։ Հայաստանում փախստականների հետ կապված մարդասիրական իրավիճակը մնում է առաջնահերթություն։ Նրանց աջակցության համար մենք սեպտեմբերից ավելի քան 30 միլիոն եվրո աջակցություն ենք ցուցաբերել և պատրաստ ենք անել ավելին նրանց երկարաժամկետ ինտեգրման աջակցելու համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ ընդգծել է, որ ճիշտ ժամանակն է առաջ մղել տնտեսական համագործակցությունը և Հայաստանը վճռական է բարձրացնելու մասնավոր հատվածի մրցակցությունը նոր շուկաներ մուտք գործելու նպատակով։ Ավելին, մենք պատրաստ ենք բարելավել մեր ներդրումային միջավայրը և այն ավելի գրավիչ դարձնել եվրոպական և ամերիկյան ընկերությունների համար։ Մենք ակնկալում ենք, որ մեր գործընկերները մեզ կաջակցեն արդիականացնել Հայաստանի որակի ենթակառուցվածքը, կառուցել բիզնես ցանցեր և ուսումնասիրել առևտրի դյուրացման հնարավոր սխեմաները։ Խոսելով Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորումից, Փաշինյանը ևս մեկ անգամ վերահաստատել է Հայաստանի հավատարմությունը գործընթացին, հիմնված միմյանց ինքնիշխանության և տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման վրա համաձայն 1991 թվականի Ալմատայի հռչակագրի։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Անթոնի Բլինքենն էլ շեշտել է, ցանկանում են, որ Հայաստանը հաստատի իր դիրքը որպես ուժեղ, անկախ պետություն և խաղաղ իր հարևանների հետ։ Նա հայտարարել է, որ Նահանգները նախատեսում է Հայաստանի համար ապահովել ավելի քան 65 միլիոն դոլարի օգնություն 2023 թվականի ֆինանսական տարվա բյուջեի միջոցներից։ Մենք հավատարիմ ենք էլ ավելի մեծացնելու մեր աջակցությունը Հայաստանի ժողովրդավարական և տնտեսական դիմակայունության, սննդի անվտանգության, թվային ենթակառուցվածքների, էներգետիկայի դիվերսիֆիկացման, առևտրային գործընկերների դիվերսիֆիկացման և այլ առաջնահերթություններում ներդրումների միջոցով, որոնց մասին նշեց վարչապետը։ Եվրամիության արտաքին և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելն էլ ողջունել է Հայաստանի ջանքերը ժողովրդավարության, կոռուպցիայի դեմ պայքարի և օրենքի գերակայության հաստատման ուղղությամբ։ Նրա խոսքով Եվրամիությունը կշարունակի աջակցել բարեփոխումների ջանքերին համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի իրականացման միջոցով։ Ցանկանում ենք միավորել մեր ուժերը ամրապնդելու և առաջ մղելու մեր հարաբերությունները բոլոր ուղղություններով։ Վերջինս ընդգծել է, ուժեղ և կայուն Հայաստան նշանակում է ավելի ուժեղ և կայուն Հարավային Կովկաս։ Համատեղ ասուլիսից հետո տեղի է ունեցել Նիկոլ Փաշինյանի, Անթոնի Բլինքենի և Ուրսուլա ֆոն դեր Լայենի երակողմ հանդիպումը, որից հետո տարածած հայտարարությամբ վերջիններս վերահաստատել են աջակցությունը Հայաստանի ինքնիշխանությանը, ժողովրդավարությանը, տարածքային ամբողջականությանը և սոցիալ-տնտեսական դիմակայությանը։ Բրյուսելացի շրջանակում Նիկոլ Փաշինյանը նաև հանդիպել է Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանթա Փաուերի հետ։ Փաուերը նշել է, որ շարունակելու են սերտ համագործակցությունը Հայաստանի հետ և պատրաստ են շարունակական աջակցություն ցուցաբերել երկրի կառավարության ծրագրերին՝ ի նպաստ ժողովրդավարության ամրապնդման և զարգացման։ Քննարկվել են Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների բնակարանային ապահովման խնդրին վերաբերող հարցեր։ Այս հանդիպումներից հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը X-ի իր միկրոբլոգում գրառում է կատարել դրանք որակելով «գերազանց»։ Բրյուսելում տեղի ունեցել Հայաստանի և Եվրամիության միջև Եվրաջաստ համաձայնագրի ստորագրման արարողությունը, այն ստորագրել են Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, Բելգիայի արտահայտատության և հյուսիսային ծովի հարցերի նախարարը և արտահայտատության հարցերի Եվրամիության հանձնակատարը։ Գործարար Սամվել Մարիապետյանից և Գլոբուս ընկերության տնօրեն Գագիկ Հակոբյանից հոգուտ Հայաստանի կբռնագանձվի ավելի քան 4 միլիարդ դրամ գումար։ Նկատենք, որ հակակոռուպցիոն դատարանում պետական շահերի պաշտպանության գործով սա առաջին վճիռն է, որով նման մեծ գումար է փոխանցվելու պետական բյուջե։ Ըստ հակակոռուպցիոն դատարանի վճռի, Մարիապետյանն ու Հակոբյանը վաճառելով բնակելի շենքի 141 միավոր անշարժ գույքեր, արխիվաճարկի պայմանագրերում շուկայական արժեքներից էականորեն ցածր գներ են նշել։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել է, թե Կրեմլը Նիկոլ Փաշինյանի, Բլինքենի և Ուրսուլա ֆոն դեր Լայենի հանդիպումը կմեկնաբանի այն ժամանակ, երբ հայկական կողմից կլինեն պաշտոնական մեկնաբանություններ։
Միացյալ Նահանգների մի խումբ սենատորներ Ջո Բայդենի վարչակազմին կոչ են արել ապահովել Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների ազատ արձակումը և Լեռնային Ղարաբաղի բնակչության իրենց հայրենիք վերադառնալու իրավունքը։ Ամերիկայի հայդատի հանձնախմբի հաղորդմամբ սենատորներն ընդգծել են, որ Ադրբեջանն աննշան տուժեր է կրել միջազգային հանրությունից կապված Լեռնային Ղարաբաղի նախկին ղեկավարների և այլ պաշտոնյաների շարունակական կալանքի տակ պահելու համար։ Իլհամ Ալիևը հայտարարել է, թե Նահանգների Եվրամիություն Հայաստան Երակողմ հանդիպումը ուղղված է Հարավային Կովկասում համագործակցության դեմ և հետապնդում է Ադրբեջանին մեկուսացնելու նպատակ։ Նրա խոսքով, արևմուտքի Հայաստանը Հարավային Կովկասում զինված ֆորպոստ դարձնելու փորձերը ապագայում բացասական հետևանքների կհանգեցնեն։ Այս կապակցությամբ ըստ Ալիևի հայտարարություններ են արել զգուշացնելու Նահանգներին և Եվրոպայի գործընկերներին։ Նյու Յորքում ուժգին կայծակը հարվածել է ազատության արձանի ուղիղ ջահին։ Նյու Յորքի քաղաքային զբոսայգիների վարչության մամուլի ծառայությունից հայտնել են, որ արձանը չի տուժել։ Գագիկ Սուրենյանը հրավիրված մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է, որ ապրիլին կանխատեսվում է նորմայից 2-ից 3 աստիճանով բարձր օդի ջերմաստիճան, տեղումների քանակը կլինի նորմային մոտ։ Հայաստանի միջերկրական ծովի շրջաններից մոտենում է հերթական ցիկլոնը, նրա ազդեցությունը արդեն մենք կզգանք այսօր երեկոյան և առաջիկա 5 օրերին պարբերաբար մեր երկիրը գտնվելու է այդ ցիկլոնի ազդեցության գոտում։ Շրջանների մեծ մասում առաջիկա 5 օրերին ժամանակ առ ժամանակ, սակայն դադարներով ոչ անընդմեջ, սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ։ Սուրենյանի խոսքով, վաղվանից հանրապետության ողջ տարածքում միայն ցերեկային ժամերին եղանակը կնվազի 8-ից 10 աստիճանով, իսկ Լոռիի, Տավուշի, Սյունիքի հատվածներում 14-ից 15 աստիճանով։ Նա բացառել է ցրտահարության վտանգը։